և այսպես ուշադրություն։ Ինչու պարտվեցինք այս պատերազմը, ովքեր էին դավաճան գեներալները։ Հարգելի բարեկամներ, ձեզ ներկայացնում ենք ուշագրավ լայվ, որի մասին ողջ ազգը պետք է իմանա։ Այս լայվը դիտեք մինչև վերջ, սա շատ կարևոր է, որ բոլորս պետք է իմանա։ Ինչքան մտածում եմ, հերիքա խոսանք, գործանելու ժամանակն է, ճիշտ ասած ժամանակ էլ չի լինում սենց վիդեոներ նկարելու, բայց այդքան խոսալու բանը շատանում, այդքան իրադարձությունը նենց արագ է զարգանում, որ ժամանակ առ ժամանակ իսկվում է չի լինում վիդեո չնկարել, բայց այս վիդեոյի հիմնական դրդապատճառը մի հատ վիդեո է, որ ընկելա ձեռս տակ, թե ոնց այն դաշնակի պրոբլիկ գեղամիկի աղբերը զորքի հետ խոսում ու ոնց են զորքը ուզում պագունները վրից փոկեն։ Ուրեմն մի հատ տրամաբանական հարց է ծագում, գեղամիկ, դու բացի դաշնակի պրոբլիկ ընելուց, բացի բախտի բերմամբ թե պատարմամբ ազգային ժողովի պատգամավոր դառնալուց, երբևիցե աղբյուրը տասել ես, ապեր դու խեստ ես թալաս, ու այդ որ տենց անպա գոր գորում եք, որ պատերազմը պարտվեցինք, ես ինչ սենց հեղավ, են ինչ սենց հեղավ, մի անգամ աղբյուրը թարցել ես, ապեր ջան, ինչի պատերազմը կրվեցինք, դուք հասկանում եք, այդ վիդեոն չգիտեմ, էլ չեմ որոշել, ես իմ վիդեոից հետո կտնեմ, թե կկրծնեմ վիդեոին նոր կտեղադրեմ, բայց հաստատ կտնեք ու կարծում եմ շատերը տեսել եք արդեն այդ վիդեոն, դուք պատկերացնում եք հայոց բանակի գեներալ, որ ինչի համար եմ ես ասել չեշտում, որովհետև բանակը իմ համար ծնված ես օրվանից եղել է աշխարհի ամենասուրբ կառույցը։ Ես երբ որ գնում էի բանակ ծառայելու, դե բարձրագույն կրթություն ունեի, հիմնականում մեզ տանում էին սովետաշեներ, Էշմիածին, մի խոսքով նենց տեղ էր, որ ծառայությունը անմատաբար ավելի թեթև անցնում, ու ես էլ ելնելով բարձրաստիճան սպայի տղա, բնականաբար ընդեղ մարդիկ որոշել էին, որ կարելի է մի քիչ ավելի, չգիտեմ ընդեղ ինչ էր եղել, ոնց էր եղել, ուսով եմ հանցագործություն բան չի լինի, գործարությունը հարկ չի լինի, բայց դե մի խոսքով իրանք իրանց մեջ ինչ որ բաներ էին պայմանավորվել, ես երբ որ մտա բան զբորնի պունկ, ուղիղ 15 րոպե հետո ես արդեն սպեսնազի կողքը կանգնած էի, որ ես գնամ սպեսնազ, այդ մայորը Լեռնիկ էր անում, այսօր նման հիշում եմ, ասաց քանի ջիմ ես կարում անես, ասի կարում եմ անեմ, ասաց արա, որ մի խոսքով փորձես թղթերս վերցրեց, գնաց շտաբի պետի մոտ, Մանուկյան Աշոտի մոտ, անում էլ ասեմ, բանի Վայնկամատի շտաբի պետն էր, Չալյանի տեղակալը, գնաց տվեց, ասաց իրեն տանում եմ սպեսնաս, պարոն գնդապետ, վերցրես, թղթերես, ասաց ինքը չի կարագա սպեսնաս, որովհետև ինքը արդեն որոշված է, որտեղ է գնում, մի խոսքով կռիվ դավի ես կոմենքում, ես հայտնվեցի սպեսնազում ու փառք Աստծո, ես շատ շնորհակալ եմ սպեսնազից, ես շատ շնորհակալ եմ իմ հրամանատարներից, որովհետև իրանք իրոք մեզ ապրել սովորացեցին, մեզ կռվել սովորացեցին, մեզ պատրաստեցին այն ամեն ինչին, ինչ որ մենք հիմա տիրապետում ենք, բայց այդ ամեն ինչը դնենք մի կողմ, ու ես հիշում եմ, երբ որ մեր չաստ բացի մեր գեներալից, մեր հրամանատարից, չնայած այն ժամանակ գեներալ չէր, գնդապետ էր, բայց որ մտնում էր ճաստ, մենք հումոր ունեինք, ասում էինք Սիմոնին Արտուրը, որ մտնում է ճաստ, Զորամաս ծիտոթում կանգնում է, որ Զորամաս զգաստն տալիս, ստերնեն են օթում կանգնում, Հավսար զգաստանում։ Մի խոսքով, ես հիշում եմ, երբ որ մեր ճաստ գեներալ էր գալիս, այդ ինչ պատասխանատվություն էր, այդ գեներալի վերաբերմունքը քեզ ու քո վերաբերմունքը իրան, ու ինչ-որ մի հատ գեներալ, որը որ չի կարում 50 հոգանոց զորք կառավարի, ու այդ զորքը ասում է, որ քո տեղ ելնեմ, կգնամ պագոններդ վրիցդ կպոկեմ, որովհետև դու ծառը տակ պահկվող ես, դրանից հետո այդ մարդը հլը գեներալ է, ու հլը այդի ջանդան, դրա աղբերը գորմա, պատերազմը ինչի կրվանք,
ինչի մենք պատերազմը կրվեցինք, դո կրվեցինք, որովհետև քո ախպերը գեներալա դարան, հա, դրա համար կրվեցինք, մենք կրվեցինք պատերազմը, որովհետև դուք կերել եք մեր երկիրը, հիմա ես անընդհատ ասում եմ անցյալի խոսանք, ապագայից խոսանք, ապագայից խոսանք ու ստիպում եք դուք մեզ, որ մենք էլի անդրադառնանք անցյալին, այդ անցյալը ձեզ լավ բան չի բերում, պատերազմը ինչի կրվեցինք, պատերազմը կրվեցինք, որովհետև ձեր նման փսլնկոտները գնացին հասան առաջիկից ու ամենակարևորը ոնց գնացին հասան առաջիկից, հերոսական հարևաններին հավաքելով, կենացներ խմելով գնացին հասան առաջիկից, երկրորդ օրը փախան հետեկան Երևան, ու այդ որ փախան հետեկան Երևան, իրենց որ հարցնում էին ընկեր, բախի հետեկար Երևան, բնականաբար ո՞ր մեկը կասեր ախպերս վախեցար, կներեք հազար ներողություն, քաքեցի տակս հետ փախա Երևան, սկսում էին լեգենդներ պատմել, որ էսի սենց, էնի նենց, էսի հա հասկացանք, դրոնները, ընդե կռիվ չկա, ընդե հրամանատար չկա, ընդե էսի չկա, ընդե էնի չկա, լսեք, այդ հեքիաթները, այդ աննասուն մեկնաբանությունները ձեր վախկոտության, կարող դուք պատմեք նենց մարդկանց, ովքեր որ այդ ամեն ինչը չեն տեսել, ես կյանքում չեմ մոռանա, երբ որ մի զորամաս լիքը կամավոր նստած, երբ որ շտաբի պետը վերկացավ 40 հոգի մարդ հավաքի, որ գնան կռիվ, ինչ որ միտեղ 40 հոգի մարդ էր պետ, 7-800 հոգում էր, 40 հոգի մարդ չէր կարող հավաքել, որովհետև սաղ մենակ գինիլից խմող էին, երկեն գինիլից, արաները լսնեին ու մեր հերոսական, մեր աղպեր, մենք եկել ենք, մեր ազգը պահենք, մեր երկիրը պահենք, տեսանք ոնց պահեցինք, տեսանք, սաղը հիմա մոնթե եք ցիտում, մոնթեի ամենա ազդեցիկ խոսքը հենա եղել, որ մենք պտի լավ չուտենք, մենք պտի լավ չխմենք, մենք պտի լավ չհակնենք, բայց պատերազմը հաղթենք, հիմա ես հարց եմ տալիս ինձ ու բոլորիդ, մենք պատերազմի ժամանակ լավ չկերանք, լավ չխմեցինք, լավ չհականք, որ պատերազմը կրենք, մենք պատերազմի ժամանակ, այ ես այրոպորտից իջել եմ, կներեք էլի մեկ մեջ ռուսերեն բարերա, Հայաստանում եմ մեծացել, գիտեք էլի մեր մոտ այդ հայ-ռուսական հարաբերությունները շատ լավ դասավորված, հազար ներողություն, աշխատում եմ չօգտագործեմ, բայց չի ստացվում, երբ որ ես հարեպորտից իջա, միջև Քելբաջար հասնելը չեմ զգացել, որ պատերազմ Հայաստանում, այդ Վարդենիսի կորպուսի կողքով անցնելուց նոր զգացում էր, որ Հայաստանում պատերազմ է, Երևանում պատերազմ է եղել, Երևանում պաստառներից բացի պատերազմ է եղել, մենք ամեն անգամ Ղարաբաղից հետ գալուց, թե հետ էլ կասեմ, թե ինչի է ես անընդհատ գնում հետ գալիս, ամեն անգամ հետ գալուց գիշերը ժամը 3-ին 4-ին էինք հասնում Երևան, որովհետև պտի ինդեղ նենց դուրս գայինք, մի խոսքով հասկանում եք պայմանները, ու հետ էինք գալիս մի քանի տեղ կար բաց հարց ուտելու, որովհետև բոլորը սոված էին գնում ու հիմնականում հետ գալուց հետները սնում էին կարված տղեր, հրամանատարներ, ովքեր որ ինչ-որ գալիս էին Երևան, որ մյուս օրը էլի հետ պտի գնան, այդ մարդկանց ասում էինք տանենք, մի հատ հաց կերցնենք, խոսանք հետները, տենանք ոնց է, ինչա, մի անգամ չեղավ մի հատ օբեկտ մտնենք գիշերը ժամը 3-ին, որ այդ օբեկտը ֆուլ չլնի, լրիվ նստած չլնի, չեղավ տես բան, միակ տարբերությունը խաղ ժամանակվանից ու պատերազմական ժամանակից մենակ էն էր, որ սաղ հարբած բաժակները ձեռը գոռում էին մեր հերոս աղբերների կենացը, բայց ոչ մեկ չէր մտածում, որ այդ հաշիվը, որովհետև փակում է, այդ հերոս աղբերներին ընդ է պետք ալնելու, ոչ մեկ չեր մտածում էդի, ես ենքան այդ անցալից խոսալու ենքան բաներ կա խոսալու, ենքան բան կարանք խոսանք, այդ ոչ մեկի չի է դակտում, ես չնայց եսի պաշտոնական տեղեկատվություն չի, ես ոչ մի տեղից ճիշտ ասած չեմ լսել տեղեկությունը, բայց ես ենթադրում եմ, էլ ես
դու հույս ունեմ, որ ես ճիշտ եմ ենթադրում, որովհետև դու շատ ճիշտ քայլ կլինի։ Ոչ մեկիդ մոտ չի առաջանում այդ հարցը, ինչի համար Հայաստանի Հանրապետության ազնագրային բաժնում ազնագիր չկա, որովհետև ծախել եք ադրբեջանցիներին քանի հազար հատ, իմ տեղեկություններով 140 հատ, մարդկա ասում է 1000 հատ, մարդկա ասում է 3000 հատ, կապ չունի, թեկուզ 10 հատ լինի։ Ինձ թվում է այդ մարդիկ ուզում են փոխեն այդ ազնագրերը, փոխեն, որ ադրբեջանցիքի ձեռից մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացու ազնագիրը կորի։ Այդ ա մենք, այդ ենք, այ դրա համար ենք մենք պատերազմը կրվել, դրա համար ենք մենք պատերազմը կրվել, հասկանում եք, ու հիմա որ դու գոռում եք, ճվում եք Նիկոլ Հերացի, Նիկոլսես, Նիկոլնես, լսեք, դուք Նիկոլի արևով պտի երթվակ, որովհետև այն ինչ որ Նիկոլն է անում, մյուս իշխանությունը որ եկավ չի անելու, դուք չեք ներվելու, Նիկոլի ժողովրդավարությունը, որ ինքը ուզում է դնի այդ Հայաստանում, որը որ ոնցով տենում ենք, որ չի աշխատում, ոչ մեկ չի անելու, մյուս իշխանությունը գալու է, սաղի վիզը պոկելու է վրից, ջրի երես անելու, որ մեկը ինչ դավաճանություն է կարել, ինչքան եք գրպե, ինչքան եք չրպե, սաղի փողերը վերցնել է, լինեք ռադները քաշեք, գնաք ձեր տները, իսկ եթե մտածում եք, որ դուք Նիկոլին հերացնելով դուք եք գալու իշխանության, դուք չեք պատկերացնում ինչ կիպի եք դուք չարաչար սխալվում, դուք երբեք իշխանության չեք գալու, երբեք ոչ մեկը իշխանության չի գալու, ով որ որ գրպել չրպել այս երկիրը, ոչ մեկը իշխանության չեք գալու, դուք պտի Նիկոլի արևով առավոտից իրիկու երթվակ, որովհետև Նիկոլի տեղը ով ուզում ալնի, ձեր վերջը գալու է։ Անկախության տոնի արդիվ ինչքան էլ որ մենք սկանք, ինչքան էլ որ չնայած ես բացի որդեք կորուս մայրերից, այրիներից, երեխեքից ու մի քանի երևի չափազանցած եմ ասում 100 մեր պես մտածող մարդկանցից բացի ոչ մեկիդ մեծ սուկ չեմ տեսել, հետ ով ասեց, որ դուք ձեր ծնունդները կարակ թևերները տնգեք ռեստորաններում պարեք, ձեր հարսանիքները անեք, բայց Հայաստանի Հանրապետության ծնունդը չնշվի, ով ասեց, եթե տենց եք մտածում ձեր ծնունդներն են մի արեք, եթե տենց եք մտածում հարսանիք մի արեք, այդ դոդը որ 300 ժամանոց սալյուտ էր խփում, քանի օքի է լավ միտինգ արեց, ասես չես ամաչում, արա այս վերջի վերջո այդ միլիոններդ որ ունես, այս ազգին ես գրպե չրպե, այդ միլիոններդ որ ունես, այդ երաբլուրի պարկած տղերքը պահեցին, որ թուրքը չգա քո դղյակի մեջ, չշարունակեմ էլ, ինչի չարեցիք բայց միտինգը, մեկ հելեն գորում են որդեկորուս մայրեր, ինչի չեք միանում ես, արա այդ որդեկորուս մայրը իր ամենա թանգն է տվել այդ ազգին, այդ որդեկորուս մայրին մտածում եք դուք հետաքրքրում է, դուք համեր կանեք թե չե կանի, այդ որդեկորուս մայրը ուղղակի նստած մտածում է, թե իր տղեն ինչի համար մեռավ, արա ինչի համար տվեց ինքը իր տղու, այն օրը մի հատ հաղորդում էին նայում, մի հատ կին կար, իրեք տղա էր տվել, արա պատերազմին, իրեք տղա էր տվել հայրենիքին, ու այդ կինը որ խոսում էր, ես ամոթից գետինն էի մտնում, որովհետև այդ կնգա աչքերի մեջ երևում էր, որ ինքը իր երեխեքի մահը անիմաստ է համարում, որովհետև դուք այսօր ազգային ժողովում իրար եք քրպում, որովհետև դուք այսօր մի բանի շուրջ չեք կարում համախմբել, բացեք, իմ օրինակով եմ բերում, բացեք Facebook-ից էջը, վիդեոները նայեք, որ վիդեոն որ վերաբերում է ապագային, զրով նիմանյա, որ վիդեոն որ անցյալից է ինչ որ, այս ինչ ես, ինչ արեն, ինչ վատ մարդ է, ինչ լավ մարդ է,
այդ իր բնականաբար քփումներով եմ ասում, ուղղակի ես գիտեք, պրինցիպալ երբեք բանով վիդեոների մեջ քփում չեմ տալի, որովհետև մեր մերն ու քուրերն են նայում։ Չեք կարող համախմբեք իրար հետ, ընդհանրապես ես առաջարկում եմ միտինգ արտոնագրելը դադարեցնել։ Մի տվեք միտինգի դժգոհության տեղը 4 տարին մեկ պտի լինի Հայաստանի Հանրապետությունում, քանի դեռ մենք ժողովրդավար ապրել չենք սովորել։ 4 տարի հետո, 5 տարի հետո գնացեք ընտրությունները, այդ իշխանությունից դժգոհեք, հանեք իշխանություններին դուրս։ Հիմա էլ արդարա ընտրություններ, հա՞։ Այս ընտրություններին ես մասնակցել եմ, մտե եմ եղել։ Երբևիցե Հայաստանի Հանրապետության պատմության մեջ իշխանությունը չի վախեցել, որ ընդդիմությունը կեղծարարություններ անելու։ Ու այս ընտրությունների ժամանակ բոլորը տեսել են ու բոլորը գիտեն, թե դուք ինչքան փող եք բաժանել, ինչքան մարդկանց եք խառնել իրար, ես ինչ խոստում եմ, ինչ խոստում եմ, բոթասասեր հասարակության մի մասնիկն էլ վերցրեց փողերը, սիրում բոթասներ առավ։ Հա, ապե, բոթասները մաշան արդեն։ Բայլում եք նկարները դրե, ես հասկանում եմ, որ կանայք կամ աղջիկները ինձ գրում են, ասում են Արսեն ջան, ես ինչա կատարվում, ասենք թուրքերենով գրառում են արել, Թուրքիայի դրոշով ջինսի վրա մարդիկ ցուցադրաբար Երևանում քաղաքում են, ես հասկանում եմ, որ աղջիկներն են դա գրում, բայց երբ որ տղեն ինձի ասում ապե բասրան ինչ կասես, ես խելագարվում եմ, ընկեր դուրը չի գալի, գնա դու սպանի, ինձ ասում ես, ես էդ ամ սպանե, քո դուրը չի գալի, գնա սպանի, ինչ ես ուզում, ուզում ես դուրը չի գալի, քաղաքի մեջ մանա գալի, գնա խփի բերանները ջարդինգեր, ինձի խես ասում էդի, ինձ ասում ես, ես գնամ մարդասպանը նեմ, դու էլ էլ ես ֆեյսբուքում կոմենտ գրես, սարա, ինչի համար ես ինձի գրում, կամ է թուրքական է շորերը, որոտեղ հակտում են, ես ճիշտ հասկացեք ինձ, ժողովուրդ, ես Հայաստանի Հանրապետության ոչ մի բնակ չի, ով որ կոնկրետ Հայաստանի Հանրապետությունում ապրում, թուրքական շոր հակնելու կամ թուրքական ապրանք օգտագործելու մեջ երբևիցե չեմ մեղադրել, ուստեղ են շատ ժամանակ վիճել եմ մարդկանց հետ, ասեմ դուք հասկանում եք, հա, ես ստեղ օրինակ թուրքական շոր երբևիցե չեմ հակնի, թուրքական ուտելիք չեմ առնի, չեմ առնի, որովհետև ստեղ շատ կա հնարավորություն, շատ կա հնարավորություն ուրիշ երկրների արտադրանք հագնելու կամ առնելու, բայց Հայաստանը իր այդ բլոկադայի մեջ, ես հասկանում եմ, շատ դժվար, շատ ցանկալի կլինի, շատ ողջունելիա, որ չեք օգտագործում, բայց այն որ մարդիկ կան, որ ստիպված են դա օգտագործում, այդ մարդկանց չի կարելի դավաճան անվանել, բայց այդ թուրքական ջինսը քաշել ես վրետ, այն մարդը թուրքական ջինսը հակած մտեսքան դրոշը վրեն կպցրած, բայց ինչի՞ ես ես թվում, որ սաղ աշխարհը պետք է իմանա, որ դուք թուրքերի հետ պրոբլեմ ունեք, չի լինում որ մարդ կա, որ աշխարհում չի իմանում, որ դու թուրքերի հետ պրոբլեմ ունես, մոտիկացի մի հատ ասա, մի հատ խոսա, հետ ասա, գիտես ես սխալ բան ես անում, որ ես դրոշով Հայաստանում պեչի քայլել, եթե չանի, լավ եմ անում, ես իմ ընդ է գորշ գալ, մորշ գալ, ես իմ ինչ է ցույցտա, հա բան չունեմ ասելու, սատկասնել ո՞ն է, ժամանակ ինձ ասա, ես կսատկասնեմ, դու գորշ ունես, կնգնեմ ենք վազը, կսկսնեմ ենք գրել, այդեն բան կարեմ է, այդեն Իգիթյանը դիկի իշեք, որ բանում ասեց, որ զորի բան, մի հատ հարցազրույց էր տվա, ասում էր զորի բանային ինձ ասում էր, ինչ լավ կլինի, որ Գարբաչովին մեկը փաթաթվի տրակի, ես էլ մտածում եմ, ասեմ, ես գնամ տրակեմ, դու գիրք գրես, հնա դու գնա տրակի, ես գիրք կգրեմ, մեր վիճակն է սաղի մոտ, ոչ մեկ չի ուզում ոչի բանան, ինձի Արսենին տերում են, Արսենը հիստերիկա, Արսենին բզենք, թո Արսենը հետո ինչ որ անելու անի, ախպեր Արսենին ինչ կլի կլի, մենք հետո կետենք մեր կոմենտը գրենք, ընդհանրապես այդ երաբլուր մտնելը, ես կարծում եմ, որ պետք է լինի հսկիչ այդ անցակետով, արա որբի փսլինքը տեղից հելավ գնաց մոմավառության, արա մեկն ու մեկը կակ, որ երաբլուր է գնում առանց կամերաների,
ամե առանց կամերան էլ լա դուք չեք ամաչում, ինձ երա բլուրում, գոջոն, չգիտեմ, որոշներ կիմանա գոջոնովա, իմ աղպերնա, գոջոն ինձ երա բլուրում նկարել էր ինչ-որ մի տեղ, ու ասում էր դնենք, դուք էդ վիդյոն տեսակ իմ սայթում, էդ վիդյոն մի անգամիս ջնջվել է, որտով ես ամաչում եմ, որ ես գնամ իմ զոված աղբերների գերեզմանների վրա պիար անեմ, արա, ամոթ ա էդի, դու գնում եք երաբլու տեղ էլ պսլնքոտ են կավեն շիկ են չասեմ ինչի վաստակը, դու կյանքում ես երաբլու տեղի իմացե, արա, դու կյանքում ես երաբլու մնգած տղու համար մի բան արել, լ Նայեմ եմ կոմենտները, կոմենտների մեջ նայեմ եմ, արա մարդիկ կան, ես ճանաչում եմ, է իրանց, ես անձամբ իրանց ճանաչում եմ, իրանք պատերազմի ժամանակ, ասկի լուերով չեն տեսել, որ պատերազմի ինչ ալում, իրանց չետաք, իրանց համան իրանց առորյակ, կյանքը իրանց կապեն, իրանց տուն, երեխա, ընտանիք, ախպեր, լավ ես անում, չես ուզում, ես հայրենիքը քեզի չի հետաքրում, աղբեր ջան, արա բե հիմա ինչ ես մտեք կոմենտ, գորիս կապան ճանապար, դո ոչ խար գորիս կապան ճանապարը, տենց չլնելու համար, ինչ ես արել, մատիտ խպել ես, որ միատ էլ չի ստացել, ինչ-որ մեկի մեղքով եղել է, ինչ-որ մեկի վրա մունատ ես գալ լավ չի կարելի ժողովուրդ, հերիքը արդեն, այդ անցյալի թեման պտի փակվի, այս ախորը, որ կա, որ հիմա առիթից օգտվում ա, այս ախորի թեման պտի փակվի, սրանց ոչ մի առածը պտի չլուսաբանվի, սրանց ոչ մի առածին պտի բանի տեղ չդնեք ընդհանրապես, ոչ մի բանի տեղ չպտի դրվի սրանց, Եթե սրանց իշքան շատ ես բանետեղ դնում են դաշտակի պրոբնի գեղամիկի նմանները, իրանց աղպոր դավաճանությունները թողած, ընգեր են ես իմի ինչ հարցր են տալի, ընդեղ էլ իրար մեջից ընդեղ մարդիկ են կթել, որ մեկը Այդ չը մտացեք ես, որ ես իշխանություններից նենց ահավոր գոհ եմ, այդ սաղ, այդ ով ընդեղ այդ ազգեն ժողովում նստացան նենց իմ գլխի վրա տեղ ունի, ոչ մեկ էլ իմ գլխի վրա տեղ չունի, մի քանի հոգի մարդկան Խաչատուր Սուրքյասյան, Գագիկ Մելքոնյան, Ջանգիրյան, մի խոսքով այդ այդ կրուգի մարդիկ ոչ մեկ իմ սրտով չի, որտև իմ համար իրանք ու դուք ոչ մի բանով չեն տարբերվում, իրանք իմ համար ձեր կողմից մերժված, եկած հարմարտեղ միատ ու հետ էլ ա գալիս մեր թերությունից, ես էլ եմ ասում, եթե հիշում եք Արտակ Դավթյանի ժամանակ, երբ որ նորից նշանակվեց գլխավոր շտաբի պետ, եթե հիշում եք այդ վիդյոն, ընդեղ ասում եմ էդի, Արտակ Դավթյանի նման կադրին գլխավոր շտաբի պետ սպայական կազմի մեջից չկա միակ հավատարի մարդ, ում կարել էր նշանակել գլխավոր շտաբի պետ, ոտև ում գործից հանին, եթե օնի Գասպարյանի նման զինվորականը, դուք հասկանում եք, երևի է օնի Գասպարյանը իմ կյանքի մեջ ամենամեծ հիաստապութ Սաղ կյանքը զինվորական ընլելով իրավրա մի հատիկ ձևի համար բից չունի, իրավրա, քաղաքականություն մտնելով ինք իրան խորտակեց, ինչի համար, որոտև վիզիցնի իրան աստեին, որ աղպը դես պատերազմում մեջ, դու
լավ վենք չունեին, բարդակը արա, նայեք, հեսա կդնեմ այդ վիդեոն, նայեք, չնայած վստահ եմ, քեսը արդեն տեսել եք, դնեմ նայեք այդ վիդեոն, բարդակա ժողովուրդ, ու դուք ուզում էինք, ու մենք ուզում էինք, ու ես հավատում էի, որ մենք այս պատերազմը կրելու էինք, ու ինչ ունեի, չունեի, երեխեքիս ապագան տարադրեցի պատերազմի մեջ, չեմ ափսոսում, մի անգամ էլ լի, մի անգամ էլ կանեմ, ես գոնե իմ խիղճը հանգիստա, որ ես փորձել եմ. Այսօր բանակում տարբեր տեղերից լսում եմ, թագավոր տղերք ունենք, դուխով, շատ ուժեղ, ասենք Վահագի նման տղերք, Վահագի նման տղերք ունենք, ովքեր որ ուզում են թքում են դուրս գան բանակից, հասկանում եք, դա գիտեք ինչ կատաստրոֆա է, որ խելացի, դուխով, ազգասեր տղերքը, զգում եմ, որ իրենք ոչ մի բան չեն կարող փոխեն, ուզում են բանակից դուրս գան։ Դուք հասկանում եք այդ ինչ բանը։ Արա բանակը մեր ամենասուրբ կառույցն է եղել սա ժամանակներ։ Ամենասուրբ կառույցը։ Այսօր բանակին սարքել եք, չգիտեմ ինչ։ Չնայած ես էլ եմ ասում, ես վստահ եմ, որ բանակը չի կարելի կոտրել։ Բանակը հնարավոր չի կոտրվի, այսօր մի քանի հատ լավ հրամանատարների հետ ամեն օր խոսում եմ այս դիրքերից, այն դիրքերից, ծաղի աշկերն էլ մենակ մեկը վառվում ու սպասում եմ, որ այն մի հատ այդ օրը գալու է, որ մենք մեր ատամները ցույց ենք տալու, բայց այդ ատամները ցույց տալուց հետո էլ եմ ասում, դուք չեք ելնելու, արա, զզվծիք արդեն, միտին գանել է, թարգեք, փակեք, ընդհանրապես արտոնագիր մի տվեք, եվրոպան նայեք, արա, եվրոպական երկրները նայեք, ամերիկան նայեք, միտինգ, արի ջարդեք, շպրտեք ենքում, արա ինչ միտինգ, հա 20% ձեր են ավակել, 20% ենքան էլ փող ունեմ, այդ 20%-ին անընդհատ կանամ, բզեն անեն լսնեն դուրս, փողերը բաժանեն, բոթասերները վազեն գնան միտինգի, է հա ինչքան վաղ, ներսից քանդում են, դրսից քանդում են, հաղպերը երկիր չենք ունենա մենք,